հարվածի ճանապարհը, հիմա Պապիկյանն է գնդակով, լավ տեսավ եզրից միացող ֆուտբոլիստին եւ կարելի է, կարելի է սա իհարկե շատ զարմանալի է, որ գնդակը չի Ղարբաշյանն է միանում գրոհին, լավ խաղարկեցին գնդակը եւ գնդակը արդեն ցանցում Աղվան Պապիկյանի Նարտակե Դիկարյանը Ղարբաշյանն է միանում հարված եւ տեսնենք այստեղ մեծ այստեղ փոխանցում եւ սա գոլ չէ ցանցի ցել մրցակց Предупреждение получил. Будурдзи
Մոչայիձե, նումեր 2.